իրանք TV տաղավարում այսօր հյուրընկալել են Գերկչուհի, Հայաստանի Հանրապետության համապետ վաստակավոր արտիստ Գայանե Ներսիսյանը։ Շնորհակալություն մեր հյավերիչ մերժելու համար, Տիկին Ներսյան։ Շնորհակալ եմ ես էլ։ Իրավունք թերթի կողմից համարձակության համար ճանաչվել եք Հայաստանի Հանրապետության լավագույն մշակութային գործիչ։ Շատ շնորհակալ եմ։ Իհարկե հաճելի է ստանալ իրավունք թերթի կողմից այս պատվոգիրը։ Շնորհակալություն։ Շատ գոհ եմ։ Ամենուր համարձակ արտահայտվում եք, հետևանքների մասին չեք մտածում։ Նունե ջան, մենք այնպիսի արհավիրք տեսանք, որ ավելի մեծ, ավելի խորը ցավ եւ ի՞նչ չէր կարող լինել։ Մենք հայրենիք կորցրեցինք, մենք մեր ժողովրդի լավագույն զավակներին կորցրեցինք, բնականաբար այդ սարսափը, այդ տագնապը, այդ կորուստի ցավը զգալուց հետո այլևս ոչ մի ուրիշ զգացողություն չես կարող ունենալ։ Հայրենիքի կորուստի վտանգ այսօր էլ կանգնած է մեր առջև։ Իհարկե, այսօր էլ է կանգնած եւ ինձ թվում է, որ այս խաղաղության գործընթացը, որ սկսում են, դա շատ ավելի նաեւ, ավելի ծանր հետևանքներ է ունենալու մեր երկրի համար եւ մեր շորթի համար, որովհետեւ եթե այսօր մեր երկիրը անվտանգություն չունի, եւ եթե այդպես ազատորեն դռները բաց են Թուրքիա առջև, մենք բացարձակ կլինենք ահավոր վտանգված, եւ դեռ հարց է, մենք կշարունակենք հանրապետություն ունենալ գոնե այս վիճակով, կամ մեր զավակները անվտանգ կլինեն, թե ոչ, դա մեծ հարց է, եւ ես ուղղակի ապշած եմ, որ դեռևս մեր երեխաների, մեր զավակների արյունը չի չորացել, եւ մեզ ուզում են շարունակաբար խափում են, եւ հիմա էլ այդ խաղության գործընթացի անվանտակ են ցանկանում, ուրեմն խափել մեր ժողովրդին, ինչքան կարելի է վերջապես։ Ես կարծում եմ, որ ժողովրդը ի վերջո պետք է ոտքի կանգնի, որտեղ այսպես շարունակել հնարավոր չէ այլևս։ Տեսեք, ռուսների դեմ պայքար են սկսում, բայց այդ ուր էին իրենք պատերազմի ժամանակ, հայրենիքի համար ինչու չէին պայքարում։ Չէ, խնդիրը նա է, որ եթե Ռուսաստանի միջամտությունը չլիներ, մենք Ղարաբաղի, Արցախի այդ մի փոքր հատվածն էլ չէինք ունենա նախ։ Երկրորդը, մեր բարեկամությունը դարավոր է Ռուսաստանի հետ այնպես։ Դե դուք այդպես եք մտածում, բայց հիմա պայքարում են, որ ռուսների դեմ պայքար է գնում, որ ռուսամետ չլինեն, չկորցնենք մեր պետականությունը, բայց տվեցինք ամբողջ Արցախը, չէ՞։ Նունե ջան, բնական է, որովհետև Հայաստանում մենք ունենք բավականին մեծ այսպես բանակ, որոնք արևմտամետ են եւ որոնք դեռևս շարունակում են ֆինանսավորվել ՀԿ-ներից, որոնք Սորոսի կողմից արևմուտքից են ֆինանսավորում, եւ այդքան տարիներ շարունակ այդ աղանդները, որոնք ֆինանսավորվել են, դրանք հզոր բանակ են եւ բնականաբար նրանք գործում են, եւ այդ ուրեմն շերտն է, որ փորձում է հակառուսական քաղաքականություն վարել եւ հակառուսական տրամադրություններ վարել։ Մի պահ պատկերացրեք, միութենական պետության մեջ ենք եւ ինչ կանի Սորոսը այդ դեպքում։ Դեպքում դեպքերում Սորոսը բոլոր երկրները մտնում է իհարկե, բայց այն երկրներում, որտեղ կա անվտանգություն, բնականաբար նրանք շատ ավելի անվտանգ են, Սորոսը չի կարող այդպես լայնածավալ իր գործընթացները շարունակել, բայց դե մենք, Ռուսաստանը իհարկե շատ անվտանգ երկիր է, որովհետև կա այնտեղ ազգային անվտանգություն, այնտեղ չեն կարող այդպես ծավալել, թեև փորձում են բոլոր երկրներում ծավալել այդ արևմուտքից եկած արժեքները, բայց մեզ մոտ ընդհանրապես ոչ մի երաշխիք չկա անվտանգության, երկիրը անվտանգ, ես կասեի, ուղղակի անտերության մատնված վիճակ է մեր երկրում եւ մեր ժողովրդի համար։ Նիկոլ Փաշինյանի բանակցությունները ինչով կավարտվեն ըստ ձեզ, երբ որ համենայն դեպս որևէ լավ բանով, բնականաբար մեր ժողովրդի համար, մեր երկրի համար չեն ավարտվի։ Այն ինչ որ անում են, Թուրքիային գոհացնելու համար։ Մեզ համար լավ բան չի սպասվում։ Ավելին ասեմ, այն ինչ որ այս խաղաղության
ճակերտավոր գործընթացը մեզ բերելու է վերջնականապես ուղակի մեր հանրապետությունը կորցնելու արջեր են կանգնել։ Եթե դեմ հանդիման հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, ինչ հարց կուղեք իրեն։ Երևի որևէ հարց չունեմ նրան ուղղելու։ Այլևս որևէ հարց չկա ուղղելու, որտեվ ի սկզբանե 18 թվականին, երբ նա գալիս էր, ինձ թվում է բոլոր գիտակից մարդիկ, տեսնելով նրա անցած ուղին, հասկանում էին, որ նրա գալով երկիրը կկանգնի շատ ծանր վիճակի մեջ։ Եվ առավելևս այս արհավիրքից հետո ինչ հարց կարող ենք տալ։ Ես միայն մի բան եմ հասկանում, որ եկան և իրենց գալով սկսեցին բոլոր մեր ազգային արժեքներ վերացնել, հիշում եք, եկեղեցու դեմ հանդես եկան, հայոց լեզու, հայոց պատմություն, և հասկանալի է, որ այս ցանցը գործակալական այն ինչ, որ կապված է հայ բարի հետ, հայ արժեքի հետ, նրանց համար տանելի չէ։ Ինչի մասին ենք խոսում, ինչ հարց կարող ենք տալ։ Վարչապետ կոչվածը Ալիևիչ շատ ավելի արագ է ասում մեր հայկական գյուղերի անունները, շատ ավելի արագ Ալիևիչ շուտ է անվանում թուրքական, ադրբեջանական անուններով։ Ինչ հարց տանք։ Հասկանալի է, բոլոր հարցերը պարզ են մեզ համար, հարց չունենք տալ։ Վերջերս մեր մոտ հյուրեր Շուշիի Գորգերի թանգարանի տնօրենը, Շուշիի Գորգերն էլ չեն ընդունում, հանել են թանգարանից, Շուշիի արժեքներն էլ չեն ընդունում։ Դե հասկանալի է, եթե մի ամբողջ երկիր հանձնեցին, ինչ արժեքի մասին ենք խոսում, ինչի մասին ենք խոսում, ինչ գորգերի, ինչ ազգային արժեքների մասին ենք խոսում։ Ինձ թվում է ուղղակի հայ բառը, հայ արմատով սկսվող բոլոր արժեքները այս մարդկանց համար, այս ցանցի համար տանելի չէ իրենց վարչապետ կոչվածի գլխավորությամբ։ Ըստ ձեզ թրքասերների և հայրենասերների միջև պայքարը ինչով կավարտվի։ Մենք տեսնում ենք, որ սկսվել է պայքար թրքասեր, հայրենասեր։ Դե հայրենասեր խավա, հայրենասեր շերտը մեր ժողովրդի պետք է շատ ավելի ուժգին պայքարի, որպեսզի կարողանան դիմակայել այս սարսափելի, սպասվելիք, արդեն այն արհավիրքը, որ եղավ, շարունակվում է, կարողանա պայքարել։ Ես չեմ կարող ասել, ինչով կավարտվի, բայց Աստված չանի, որ ավարտվի այնպես, ինչպես 44 օրվա պատերազմը։ Բայց վտանգը կախված է մեր գլխին, մեծ վտանգ է կախված մեր գլխին։ Լուկաշենկոյին արձագանքեցին, ինչու Ալիևին չեն արձագանքում։ Ում նկատի ունեք։ Մեր ղեկավարությունը Լուկաշենկոյին արձագանքում է, չէ։ Ահա։ Լուկաշենկոյի ասած արտահայտությանը։ Դե որտեւ նա վերաբերվում է հապկին, որտեղ գիտեք, ինձ թվում է, արվում է նրա համար, որ մեր ժողովրդի մեջ ավելի սեպ խրեն մեր և Ռուսաստանի միջև։ Այդ պատճառով էլ արձագանքեցին և պատասխանեցին Լուկաշենկոյին։ Դրանից անհանգստություն չեք զգում մեր վիճակը այլ ավելի չի վատանա։ Զգում եմ, շատ-շատ բան եմ զգում, շատ բան եմ զգում, բայց ինչ արած… Եթե այսպես… Ես պրովոկացիաներ էլ եմ տեսնում այս վերջին գործընթացի մեջ, բայց դե ականատես ենք լինում ամեն անգամ այնպիսի մի իրավիճակի, որ մեր ժողովուրդը կանգնում է այսպիսի ծանրագույն և նվաստացած վիճակի առջև, և թե ներսում, ներսի ուժերի կողմից, և թե դրսի ուժերի կողմից։ Ես միայն մի բան գիտեմ, որ ժողովուրդը, որը տեսավ այսպիսի արհավիրք, որը դեռևս չի հասցրել նույնիսկ իր զոհված զավակներին բոլոր ինչի, որ հասցրել է հուղարկավորել, որտև շատերը չունեն իրենց զավակներին, թեկուզ զոհված վիճակով, և այսպիսի
պես չասեմ անտարբերություն, բայց չպահանջել այդ ամենի մի պատասխանը, ես ճիշտ ասած զարմացած եմ իհարկե, բայց ես կարծում եմ, որ ժողովուրդը արդեն կամաց-կամաց արթնանում է այդ թմրից և հույսով եմ, որ շուտով նա իր խոսքը կասի։ Չեք վախենում, մինչև արթնանա թմրից արդեն թուրքը դրանը կլինի։ Շատ եմ վախենում ունեցել։ Արդեն ուշ կլինի։ Շատ եմ վախենում, շատ-շատ եմ վախենում։ Մենք իրավունք չունենք, մենք աշխարհի հնագույն ժողովուրդն ենք, ուր մնաց մեր արժանապատվությունը, մեզ այսպես մեր արժանապատվությունը հավասարեցրին զրոյի, մեր հայրենիքը հանձնեցին, մեր զավակներ կորցրեցին, գերիներ ունենք, արժանապատվությունը մեր կորավ, մենք արժանապատիվ հպարտ քայլում էինք, որովհետև հաղթած ժողովուրդ էինք, իսկ հիմա ինչ վիճակ ենք հասել, ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը պետք է ուշքի գա և իր արժանապատվությունը կարողանա նորից շտկել և մնացած ինչ-որ, որ մնացել է, կարողանա պահի, որովհետև իրոք ծանրագույն վիճակում ենք գտնվում։ Մեր արժանապատվությունը կորավ, բայց մենք տոնում ենք հպարտ քաղաքացու օրը, չէ՞։ Նունե ջան, դա գիտեք հորինած բարեր են ժողովրդին ընդամենը, սիրաշահելու, խափելու միջոցներ են, ինչ հպարտ քաղաքացի, գլուխներից բոլորս կախած չենք իմանում, որտեղից է հարվածը գալու, ինչ հպարտության մասն է խոսքը, դրանք հերթապախոսքեր են, սովորել են, ասում են, այդ խոսքերով եկան, ժողովուրդը խափնվեց, մտածում էր, որ պետք է շատ լավ ապրի, երազանքների գիրկներ ընկել, բայց ես կարծում եմ, որ հիմա ժողովրդի վիճակը սարսափելի վատ է և անցած օրը մտածում ժամանակին, երբ մտածում էին էլեկտրականությունն է թանգանում, հորինում էին, գազն է թանգանում, չգիտեմ ինչն է թանգանում, վայնասուն էին բարձրացնում բոլոր այդ ՀԿ-ները և անընդհատ ցեղ շպրտում ուրեմն նախկին ղեկավարների վրա, դա մի միջոց էր, որոնք պարզապես ուզում էին այնքան վատաղ խոսել, այնքան չարախոսել արցախցի ղեկավարներին և որովհետև վերջինական նպատակը նա էր, որ Արցախը մենք կորցնենք և հասան իրենց նպատակին, տարիներ շարունակ չարախոսեցին, տարիներ շարունակ անդհատ ցեղ շպրտեցին, տրամադրեցին, իսկ ժողովուրդը պարզապես չէր և ինձ թվում է, չէր կրահում, թե ուր են տանում իրեն, այս ինչ ընթացքի մեջ են։ Իսկ հիմա ինչպես է, որ ժողովուրդը գրեթե այսօր չի կարողանում գոյատևել, ուղղակի գոյատևել չի կարող, այսօր ժողովուրդը մի կերպ հացի խնդիր է լուծում, ինչպես է, որ ձայն չեն հանում, առաջ Վարդյանը մեկ էլեկտրիկ Երևան էին բողոքում, չգիտեմ, գազի դեմ էին բողոքում և այլն, իսկ հիմա ձայն չեն հանում, բայց զարմանալի է, իրենք արդեն հասել են աղքատության եզրին, արդեն տեղել չկա աղքատությանը և ոչ մի ձայն չեն հանում, բայց ես կարծում եմ, որ արդեն բոլորը գիտակցում են այս իրավիճակը, համոզված են, որ պետք է որ շուտով ոտքի կանգնեն։ Բյուջե են քննարկում, ըստ բյուջեի աշխատավարձեր են բարձրանում, փոխարենը գիտնական կա, գրող, մտավորական, դուրս են մնում։ Այն, բոլորը պարզապես ժամանակ են վատնում, և ինչ-որ անում են բյուջեներ և այլն, ինչ-որ անում են միայն իրենց օգտի համար են անում, ես ժողովրդի համար որև է դրական բան չեմ սպասում, դա բացառվում է։ Տեսեք, այս խոսակցունը, որ մենք տեսնելով կասենք, նստած չարախոսում են, ռիալ իրականությունից կտրված մարդիկ կան, որոնք չեն տեսնում իրականությունը և կողքից ասում են չարախոսում են, ինչ կասեք նման մարդկանց։ Այդ մարդիկ ուղղակի երևի թե չեն գիտակցում, բայց նաև գիտեք կան, ես արդեն ասեցի, որ կա մի շերտ, որոնք շարունակում են սնվել այդ արևմուտքի գումարներով, աղանդավորները, որոնք շարունակաբար տարիներ շարունակ սնվել են, հիմա չեն ուզում այդ իրենց ուրեմն ֆինանսի աղբյուրից հրաժարվել և շարունակաբար փորձում են այդ ֆեյքերի միջոցով, ես չգիտեմ, այդ տգետ մտքերով
շարունակաբար շարունակում են ուրեմն աղավաղել մեր ժողովրդի միտքը։ Բայց դե կա նաև առողջ շերտը մեր ժողովրդի, որը գիտակցում է, որ սա լինելու բան չի։ Ես կարծում եմ, որ աշխարհում նման օրինակ, նման իրավիճակ որևէ երկրում չի եղել։ Եվ եթե լիներ, ժողովուրդը ոտքի կկանգներ։ Չեմ կարծում, որ որևէ ժողովուրդ թույլ տար, որ իրեն ինքնասիրությունը, արժանապատվությունը այսպես ոտնահարեին, այսքան ներողություն, այսքան հայրենի հողերից հանձնեին, այսքան մեր զավակները, այսքան կորուստ ունենայինք։ Ես չեմ կարողանում հասկանալ սա ինչ իրավիճակ է։ Լինում եք Եռաբլուրում։ Իհարկե։ Ինչ եք զգում, երբ որ լինում եք այն։ Դժվար է նկարագրել ինչ ես զգում։ Այնպիսի մի կորուստ և կորուստ, որ ոչ մի ձևով չես կարող լրացնել։ Ախր այդ լավագույն զավակներն էին մեր, լավագույն զավակները, որոնք առանց մտածելու գնացին և զոհվեցին հայրենիքի համար, առանց մտածելու, որտև հայրենասիրությունը հենց այդպես է լինում, և հայ հերոսը այդպիսին է, առանց մտածելու իր կյանքը զոհում է իր հայրենիքի համար, իսկ մենք պարտք ունենք այդ մեր լույս զավակները առջև, մենք պիտի փրկենք մեր երկիրը, այսպես չի կարող շարունակվել, դա պարզապես ամոթ է մեզ համար։ Հայրենասիրությունը միայն խոսքերով է։ Ոչ, իհարկե, հայրենասիրությունը գործով է, միայն գործով է։ Գործ, դե որոշ անձեր, որոշ շերտեր ժողովրդի փորձում են, իհարկե, շտկել իրավիճակը։ Դե տեսնում ենք, որ ովքեր, որ մեր լավագույն զավակները այսօր համիրավի ձևով ձերբակալվում են։ Այդպես վարվում էին երիտասարդ թուրքերը։ Հայության լավագույն զավակներին գլխատում էին, վերացնում էին, բանտարկում էին համիրավի ձևով, անարդար ձևով և հատկապես լավ զավակներին, հերոս զավակներին, հայրենասեր զավակներին։ Սա միտումնավոր գործընթաց է, մտածված վերացնում են, նաև հավանաբար վախի մթնոլորտ են ստեղծում, որպեսզի որևէ մեկը չխոսի, որևէ մեկը ձայնը չբարձրացնի և իրենք իրենց գործընթացները շարունակեն։ Անցած օրը այնքան դհաճ էր, անցած օրը քպական այդ պատգամավոր կոչեցյալը, Սուքյասյանը ասում է, թուրքերը գան այստեղ կբուժվեն, այսինքն մենք այլևս ուրիշ պրոբլեմ չունենք, պետք է թուրքերը մտածում են, որ թուրքերը գան այստեղ բուժվեն, այդ աչկալուսանք է տալիս մեր ժողովրդին։ Ուղղակի ապշում է, զգոնը չարտահայտեն իրենց այդ դավադիր մտքերը, գոնը չարտահայտեն։ Դա մարդը, որ խոսում է, չի մտածում, դիմացի լսողը ինչ է, ինչ կարծիքի է իրեն մասին, ինչ է մտածում, ինչ է նշանակում թուրքերը գան, այսինքն մենք այստեղ բոլոր պրոբլեմները լուծել ենք, ոչ մի պրոբլեմ չունենք, մնացել է, որ ինքը արտահայտի, որ թուրքերը գան այստեղ բուժվեն։ Կգան, իհարկե կգան մեր այս վիճակի համար, որ մենք անվտանգություն չունենք, կգան, դեռ մի բան էլ ավել կանեն։ Ես վախենամ, որ մենք չլինենք այստեղ արդեն, որովհետև երբ 90 թվականներին մենք ոչ միայն մեր պատմական տարածքները կարողացանք այս հերոսաբար մեր Արցախի տերը դառնալ, այլև այդ ընթացքում, որ նրանք Սումգայիթ կազմակերպեցին, Բաքվի ջարդերը կազմակերպեցին, բնականաբար մերոնք էլ ուրեմն այստեղից արդեն թուրքերը, այստեղ ապրող ադրբեջանցիները հասկանում էին, որ այլևս այստեղ անելիք չունեն և թողեցին գնացին, և դրանով նաև մեր երկիրը մաքրվեց, որտեղ նրանք շատ արագ են շատանում, և կգար մի բա, որ նրանք միգուցե և իրենց թվականակով մեզանից շատ կլինեին և շատ վտանգավոր բան կլիներ, և մենք իհարկե այդ պահը շատ լավ էր, որ նրանք դուրս եկան Հայաստանից, մենք
մնացին առանց ուրեմն թուրքերի եւ ադրբեջանցիների, բայց հիմա նույնը ուզում են դարձալ բերել եւ ուրեմն բնակեցնել։ Իսկ չեք կարծում, որ գենները մնացած կլինեն իրենց, իրենք գնացին։ Հնարավոր է եւ գենները մնացած լինեն, իհարկե, շատ հնարավոր է, ես չգիտեմ, գենները մնացել են թե ոչ, դե հիմա գենետիկ անալիզ կարող անել, բայց դե երբեմն արտահայտվում են, որ գոհունակություն են հայտնում, որ կգան առևտուր կամ ինչ, իրեմ ինչ կանեն։ Անցած անգամ տեսանք, որ ԿՊԵ-ական պատգամավորը Եռաբլուրում ծաղիկները ձեռքին հրրում էր, այսինքն սրանով արտահայտում են իրեն, ինչ ասեմ, ատելություն ասեմ, ուրիշ բար չեմ կարող, ինչպես կարելի է պատկերացնել, որ մարդը գնա Եռաբլուրում, տեսնի այդքան երիտասարդ մեր լույս զավակները հուհարկավոր բացել կարգին չեղանետ խեղճ հերոսները, որտև չես հասկանում, ում բերեցին, որ ծնողին տվեցին, ում մասունքը տվեցին, և կանգնել ենտեղ խրռալ։ Դա ցույց է տալիս նրանց բացարձակ վերաբերմունքը, վատ բացասական վերաբերմունքը մեր ժողովրդի նկատմամբ։ Շատ տխուր պատկեր է այսօր։ Այս հաղորդումից հետո գնալու եք հավաք կա, չէ՞, ցույցի եք մասնակցելու։ Այո, այսօր հավաք կա, ողոքի ակցիա է, ուրեմն դատավոր Բախշյանի համար է այդ ողոքի ակցիան անում, որովհետև այնպիսի ապօրինի ձերբակալություն է, դա Բախշյանի ձերբակալություն է, միայն նրա համար, որ նա համարձակվեց մեր հերոսին Աշոտ Մինասյանին ազատել կալանքից, միայն նրա համար, այսինքն արդեն սահման չունի ապօրինությունները և անօրինական գործողություններ սահման չունեն։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուր միության շարժման մեկամյակն է, դուք նաև ակտիվ անդամն եք կանաչորդում և հարապես, ինչ տվեց այս մեկ տարին շարժմա, ինչ տվեց։ Պետք է ամեն ինչ արվի և շարժմակել անել, որպեսի մեծ ժողովուրդը որևէ պրովոկացիայի չի ենթարկվի և հասկանա, որ այսօր մեր ապահովությունը Ռուսաստանի հետ է, մեր ժողովուրդը պետք է բոլորը գան այդ գիտակցան, թեև ասում եմ, ժամանակին որևէ մի հայ չէր կարող մտածել, որ Ռուսաստանից այն կողմ ինքը կարող է լինել, որովհետև դա գենով եկող, դեռ Դավիթ Բեկի ժամանակներից է եկել այդ մեր դարավոր կապը և մեր մեծերի այսպես վերաբերմունքը, գիտակցունը Ռուսաստանի հետ, և այդպես մտել է մեր ժողովրդի մեջ, բայց այսօր այնքան աշխատեցին ժողովրդի տրամաբանության վրա, որ արդեն իսկապես դա էլ է վտանգված, և ամեն ինչ պետք է անել, որ վերջապես գիտակցենք բոլորս, որ պետք է լինենք Ռուսաստանի հետ, որտեղ մենք ուրիշ դի այսպես հավատարիմ բարեկամ չունենք այսօրվա վիճակով, դրամար աշխատանք է պետք, որպեսի մեր ժողովրդի մի մասը դա հասկանա, եթե իհարկե կհասկանան։ Շնորհակալ եմ հաղորդման մասնակցելու։ Խնդրեմ, Նոնե ջան, խնդրեմ, ես եմ շնորհակալ հրավերի համար և այս պատվոգրի համար, ինձ համար մեծ պատիվ է իրավունք Թերթի կողմից ստանալ նման պատվոգիր, շնորհակալ եմ։